ձեզ, մենք այսօր նկարում ենք մեր 4-րդ պոդքասթը Exchange of Experience List-ից։ Այսօրվա իմ հյուրն է Ռուբեն Մեսչյանը։ Ռուբեն Մեսչյանի հետ ես ծանոթացել եմ կոնֆերանսներում, մենք ոնց որ ելույթներ ենք իր հետ ունեցել, բայց այնտենց երբեք իրար չենք աշխատել։ Կարծում եմ շատ հետաքրքիր է այսօր լինելու, որովհետև շատ լավ հարցեր ենք քննարկելու նամանավան սկսնակ ծրագրավորողների համար, ովքեր որ նոր են ուզում ծրագրավորում սովորել։ Ողջո’ւյն Ռուբեն ջան, մի երկու բառով կպատմես քո մասին, ընդհանրապես ո՞նց ես սկսել, ո՞նց ես մտել այս ոլորտ եւ այլն, այնտենց հետաքրքիր ինչ-որ բաներ։ Okay, սկսենք ամենասկզբից երևի։ Ուրեմն ես որ փոքր էի, այնպես չէի մտածում ծրագրավորման մասին ընդհանրապես։ Ուզում էի այնպես երևի բժիշկ դառնամ, բան ինչ-որ պես լավ բան էի ուզում անեի։ Ուտենց ընդունվեցի համալսարան Ամերիկայում, Բոստոնի համալսարանում, pre-med ծրագիր, այսինքն այնտեղ ինչա, 4 տարի ուրեմն սովորում ես ոնց որ բժշկական ինչ-որ բաներ, հա, բիոլոգիա, քիմիա, բան եւ այլն, հետո նոր ընդունվում ես ուրեմն բան, բժշկական։ Ատենց այդ առաջինը 4 տարվա այդ բակալավրի ընդունվեցի, ու ընթացքում հասկացա, որ մի ոպե, բայց ինձ նաեւ լիքը ուրիշ բաներ են հետաքրքրում, ուտենց դժվարացա էլի կենտրոնանալ մի բանի վրա։ Ու իրականում ընտրեցի ոնց որ համակարգչային գիտություն, իրականում լավ չէ չիմանալով թե ինքը ինչ է իրանց ներկայացնում, բայց հասկանալով որ համակարգիչները ամենտեղ են, ու եթե ես ոնց որ համակարգիչ սովորեմ, ինչ այդ ժամանակ չգիտեի համակարգիչը ինչ է, բայց համակարգիչ որ սովորեմ, ամենտեղ կարողանեմ աշխատեմ ու արդեն այդ խնդիրը չեմ ունենա, էլի որ մի բան պետք է ընտրել։ Ու տենց ընտրեցի համակարգիչային գիտություն, հայտնվեցի ուրեմն ծրագրավորման դասընթացում, C++ դասարանում, ու տենց սկսեց իմ կյանքը։ Ու հետո ինչ որ աշխատանք գտար, որն էր առաջի քո աշխատանքը։ Okay, ուրեմն երբ որ արդեն բակալավրի տարվա արդեն վերջերում, ես մանեի գալիս գործ, բնականաբար ոչ ոք ինձ գործի չէր ընդունում, որտեղ ես փոշ չունեի։ Որը հասկանալի է, ես էլ ինձ գործի չէի ընդունում։ Okay, հետո ասեցի, okay, լավ, internship ընդունվեմ։ Ոչ ոք internship չէր ընդունում։ Ու բոլորը նույն խնդիրն էին տալիս։ Ես ասում էին, դու փոշ չունես, դու ոչ մի բան չգիտես, դու ընդհանրապես ինչ որ տնային աշխատանքներ ես արել, այդ ոչ մի բան չի, մեզ համար չի ներկայացնում, այնց որ չենք ընդունում։ Ու տենց, տենց մի քիչ ասացի, լավ, սպասի, ես քան սովորեցի, սովորեցի, հիմա մի տեսակ չեմ կարողանում էլի ոչ մի տեղ ընդունվեմ։ Ու տենց մտա Craigslist, որը ոնց որ list AM-ն է Ամերիկայի։ Ու Craigslist-ում կտա մի հատ տենց post, որը startup էր, լրիվ նոր։ Ու ասում էր, հա, ուրեմն, ոբշեմ մարդ ենք ման գալիս։ Ես այտենց գրեցի այդ մարդուն, արա կլնի հանդիպենք։ Բաների այսպես կոֆի շոփում հանդիպեցինք, բան։ Ասես մարդա, ասում է, ուրեմն լսի, ես քեզ ոչ մի փող չեմ տալու, 0։ Դու աշխատելու ես լիքը, որովհետև հիմնական ծրագրավորող հենց դու ես լինելու։ Քեզ տալու եմ ինչ-որ .0001%-ային ստոկ, հա, ասենք 0.5 ես ինձ, հասկացաք։ Ու տենց, ինչ ես ասում։ Ասի թույն, ուզում եմ։ Ճարսինգս, չէ՞։ Ուտենց, հա, ու վերջապես զուտ որ փորձի համար, հա, ու այդ ուրեմն այդ ստարտափի համար ես աշխատացրի մոտ 1.5 տարի, ու ընթացքում սովորեցի C#, որը այդ ժամանակ նոր լեզու էր, ուտենց հավես էր, ու հնարավորություն ունեցա product cycle լրիվ 0-ից։ Այդ ժամանակ ես լրիվ ոչ մի բան չգիտեի, ու ընթացքում ոնց որ ահագին գիտելիքներ ցարգերեցի, բայց վերջում իհարկե այդ ստարտափը տակ տվեց, այդ սախ կոդը գցեցի նախը, բայց այդ փորձը, այդքան գործ անելու, առավոտից իրիկուն կոդ գրելու, այդ խնդիրները լուծելու եւ այլն, ոնց որ մնաց իմ հետ։ Հա։ Ու միջև այն սարերն ու։ Հասկացա։ Քան որ հարցերի շարքում հենց հարց կա, որը վերաբերում է համալսարանին ու համալսարանի մասին խոս գնաց, արդյոք ոնց որ չես փոշմանել, որ համալսարան ես գնացել, որ համալսարանից դուրս գա իր ես նույն լեվելին կլինեիր, ինչ որ հիմ, ինչ որ ինչի որ հասել ես, դրան կհասնեիր քո կարծիքով։ Դժվար է ասել։ Նայեք, որտեվ համալսարանը տալիս է որոշ հմտություններ, որոնք որ կարևոր են հիմնականում կոնկրետ համակարգչային գիտության հետ ենք էլի, եթե խոսում, համալսարանը լիքը դետալներ է տալիս, որը պետք է գիտության համար։ Այսինքն, եթե դու ուզում ես խորը մտնես համակարգչային գիտության մեջ եւ հասնես այն սահմանի, որտեղ որ գիտելիքը ավարտվում է, որտեղ որ արդեն գիտությունն է սկսում, հա։ Համալսարանը դա հես տալիս է, ինչու, որտեվ ով է տալիս դաս համալսարանում, հենց գիտնականները, այսինքն իրանք ոնց որ ժառանգում են իրանց ինֆորմացիան քեզ եւ հասցնում են եւ բերում են իրենց նիշին, որպեսզի դու շարունակես իրենց աշխատանքը, չէ՞։ Նպատակ համալսարանի համենայնդեպս համակարգչային գիտության մեջ ես ընդունում եմ, որ դա է։ Հիմա ես անձամբ, բայց գիտությունով երբեք չեմ զբաղվել, գիտնական չեմ, ես միջև մագիստրատուրա գնացի ու արդեն անցա գործի,
Հիմա զուտ աշխատանքային առումով, եթե ես ասենք այդ 4 տարի, չէ, 6 տարի, որտեղ 4 տարի բակալավրի, 2 տարի մագիստրատուրա, եթե այդ 6 տարին աշխատեի, ես իհարկե լիքը բան սովորեի, հա, in the streets. Բայց ես դրա տեղը համալսարանում այդ գիտնականներից ստանում եմ այն վերջին ինֆորմացիան, հա, համակարգչային գիտության մասին, ու ես կարևոր է, գիտեք, պետք է անջատել համակարգչային գիտությունը ծրագրավորումից։ Ծրագրավորումը մի հմտություն է ուղակի։ Այո, գիտնականներն են շատ լեզուներ ստեղծել, որոնց որ հիմա մենք ծրագրավորում ենք, այո, իհարկե։ Բայց վերջապես համակարգչային գիտությունը դա հենց դա է, գիտությունը, իր մեջ շատ տարբեր դետալներ են մտնում, եւ արեստական ինտելեկտ, եւ cryptography, եւ չգիտեմ, computational theory, and the լիքը դետալներ կան, որը իրականում ամեն օրվա ոնց որ ծրագրավորողը առանց մտածելու օգտագործում է, բայց օգտագործում է, ոչ թե խորը մտածում է եւ ինքն է ստեղծում։ Հետևաբար, քանի որ այս երկուսը անջատում ենք, պետք է հստակ հասկանալ, եթե նպատակը զուտ ծրագրավորող դառնալն է, նշանակում է պետք է ծրագրավորման հմտություն, որը կարելի է առանց համալսարանի ձեռք բերել։ Բայց եթե խոսքը գնում է համակարգչային գիտության մասին, դա արդեն լրիվ ուրիշ բան է, ու դա առանց ժառանգելու այդ ինֆորմացիան, որ գալիս է գիտնականներից, ես ուղղակի չեմ պատկերացնում, ինչպես կարելի է այդ ոլորտում առաջ գնալ։ Կարծում եմ, այնպես խնդիր կա, որ հիմա 12-րդ դասանի մարդիկ չգիտեն, թե ընդունվեն համալսարան, թե չընդունվեն, այսինքն չգիտեն իրենք ոնց են շարունակելու առաջ, այսինքն գիտությամբ են խորանալու, օրինակ AI machine learning դա անելու են, թե web են անելու, ու ոնց խորհուրդ կտաս, օրինակ ոնց մարդ կողմնորոշվի, ինչ ծրագրավորում ընտրի, web կամ չգիտեմ mobile development եւ այլն, շատ տեսակներ կա, չէ, ու դրանից կախված գնա համալսարան, թե չգնա, քո խորհուրդը։ Okay, yes, հենց կարաչակի, որ 4 տարի ինվեստիցիան, որը հենց այն է, ինչ որ դու անում ես, երբ որ դու ընդունում ես համալսարան, չէ՞, բավականին լուրջ ինվեստիցիա է քո կյանքի, որը արժի անել, բայց այն ժամանակ, երբ որ դու հստակ հասկանում ես, ինչի ես դա անում եւ ուր է դա տանում, հա՞։ Մենք ու եկա ասեի հետեւյալը, եթե դու նոր ես ավարտում ու դեռ չգիտես ուր ես գնալու, ինչ ես անելու, միանգամից համալսարան միգուցե պետք չի գնալ, միգուցե մի տարի աշխատում ես տարբեր տեղեր, շփվում ես մարդկանց հետ, միգուցե եթե կարողանում ես իհարկե կորոնայի վիճակում եւ իհարկե ֆինանսական մի քիչ աշխարհն ես մանգալիս բան, որ կողմնորոշվես, թե դու ինչ ես ուզում անես այս կյանքում։ Երբ որ դու հասկանում ես ինչ ես անում կյանքում, արդեն մնացածը զուտ մոտեցում է, թե ինչպես, հա, արդեն կորոշես, թե համալսարանն ամենաճիշտը, օրինակ եմ քեզ տալիս, մարդիկ կան, որոնք որ երազում են դառնալ ծրագրավորող, չէ՞, միչև գնալը համալսարան, իրենք կարող են ընդհանրապես գնան եւ մտնեն այն ընկերություններում, որտեղ որ իրենք կցանկանային աշխատել, թե դա Pixar-ը, թե որտեղ է, եւ ուղղակի հարցնեն, որտեսի ես այդտեղ աշխատեմ, ինձ ինչ է պետք։ Եթե Pixar-ի ժողովուրդը օրինակ ասի ձեզ, ձեզ պետք է գնալ այսինչ համալսարան, 4 տարի սովորել եւ, օքեյ, բայց բա որ չասեն, անիմաստին չէ, հասկանում եք, չէ՞, այսինքն միշտ պետք է օպտիմալ ճանապարհը որոշել, իսկ դրա համար պետք է նախորոք մի քիչ ստրատեգիա հավաքել, թե դու ուր ես ուզում գնաս, հետո նոր արդեն ճիշտ ճանապարհով գնա։ Ու կարծում եմ շատ տարբեր մարդկանց կարծիքներ ու խորհուրդներ պետք է լսել, որովհետև կարող է ինչ-որ մեկի հարցնես, ինքը ասի, չէ, համալսարան եւ վերջ, պետք է գնաս համալսարան սովորես, այդ գիտելիքը շատ պարտադիր է, կարող է մյուսը ասի, ոնց որ օրինակ ես, որ համալսարան պետք է, եթե զուտ web development ես ուզում անես։ Ես ուզում եմ, որ նենց լինի, որ համայնքը հասանելի լինի բոլորին, ու եթե ինչ-որ մեկը հարց ունի ու արդյոք ոնց որ պետք է գնամ ես համալսարան, թե չէ, փորձի համայնքին այդ հարցնի, հա, community-ին հարցնի, բայց դեռ այդ խնդիրը կա, որ շատերը դեռ չգիտեն, որ կա իրական տես ծրագրավորողների համայնք, որ կան մտնեն ազատ հարցեր տան եւ այլն։ Քո կարծիքով ո՞նց կարելի է այդ համայնքը հասանելի դարձնել բոլորին։ Հետաքրքիր հարց է ստացել։ Բանը, դե կան նախ եւ աջ conference-ներ, չէ՞, JS Conf-ը կա, Google Conference-ը կազմակերպում JavaScript-ի, այնտեղ բանկա, Barcamp-ը կա եւ այլն, որոնք որ ոնց որ հավաքում է մարդկանց մի տեղ։ Այդտեղ կարելի ոնց որ ծանոթանալ տարբեր մարդկանց հետ, սպիկերների հետ եւ այլն, եւ սկսել շփվել եւ կոնտակտներ վերցնել Facebook-ի, ասենք ով ինձ գրելա, ցանկացած ուսանող, ցանկացած, չգիտեմ, 12 տարեկան երեխայից միջև ով ինձ գրել, ես միշտ պատասխանել եմ, այսինքն ես resource եմ, do resources, այսինքն ու մեզ պետ, մեզ նման շատերը կան, ուղղակի մեզ հետ պետք է ծանոթանալ եւ կապ այդ ստեղծել, հետ կապ շատ լավ
Այ օրինակ շատ մարդիկ գնում են հաշվապահություն են սովորում կամ ուրիշ ինչ-որ ոլորտից որոշում են, որ պետք է ծրագրավորում սովորեն։ Այ իրենց համար ինչ խորհուրդ կտաս, որտեղից սկսեն։ Շատերը չգիտեն, թե ոնց սկսեն, էլի։ Սովորաբար մարդիկ մտածում են, որ գնան ուս կենտրոն, այդ ամեն ինչը կսովորեն ու կմտնեն աշխատանքի։ Ոնց է, օրինակ, որ ուզում ես կավագործ դառնաս, գնում ես ինչ-որ մեկի մոտ սովորում ես։ Հիմա շատ մարդիկ տենց են մտածում, գնամ ուս կենտրոն, մի 2-3 ամիս սովորեմ, վսյո, կաշխատեմ։ Այդ դու ինչ խորհուրդներ կտաս, ոնց սկսենք։ Ցավոք այդքան հեշտ չի։ Նայեք, ես ես օրինակը հաճախ եմ տալիս, պատկերացրեք, երեխան սովորում է գրել կարդալ, չէ՞, նոր է սովորում գրել կարդալ, գրել կարդալ գիտի, կարող է իր միտքը արտահայտել գրելով, ու գնում է ու ուզում է ընդունվի որպես լրագրող, իրենք ընդունեն գործի, երեխա է, նորը, նոր է սկսում սովորել, չէ՞, բնականաբար չէ, որովհետև գրել կարդալը դա այն ամենապարզ մինիմալ, հա, օքեյ, այդ գիտես, բայց միտքն է կարևոր, չէ՞, վերջապես։ Թե դու ինչ ես արտահայտում, թե դու ինչ ես գրում քո հոդվածի մեջ, դու ինչպես ես այդ խոսքերը ձևավորում, որ իրանք օպտիմալ լինեն, հեշտ կարդացվեն, այնտեղ հազար ու մի ուրիշ նուանսներ կան, չէ՞։ Ծրագրավորումը նույնն է, այսինքն այն փաստը, որ դու կարող ես տիրապետես ինչ-որ մի ծրագրավորման լեզու, որ դու հասկանում ես լուպը ինչ է, իֆը ինչ է եւ այլն, դա այն ամենա այն առաջին լևելն է, բայց երկրորդ հարցը, ինչ ես արտահայտելու, ինչպես ես արտահայտելու, ոնց ես ձևակերպելու քո կոդը, որ ինքը օպտիմալ լինի, լավ աշխատի, հեշտ կարդացվի, շատ խնդիրներ չունենա իր մեջ եւ այլն, չէ՞, դա է կարևորը, իսկ դա այտենց 3 ամսում ես ուղղակի չեմ պատկերացնում ինչպես կարելի է ձգտել, նույնպես ինչպես որ չէի պատկերացնում ինչպես երեխան, որը նոր գրել կարդալա, դառնալու է պոետ, օրինակ, ժամանակ է պետք, փորձ է պետք։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք երբ որ սովորում ենք, եթե ուզում ենք մտնել այս ոլորտի մեջ, առաջին հերթին պետք է սովորել ոնց որ գրել կարդալը, հա, այսպես ասած, որը ծրագրավորման ինչ-որ մի լեզու է, որի միջոցով մենք կարող ենք փոխանցենք մեր մտքերը կոմպյուտերին, չէ՞։ Դա երբ որ մենք գիտենք, դա էլի եմ ասում, դա այն առաջին այդ գրել կարդալու լևելն է, որից հետո մենք արդեն պետք է սկսենք աշխատել, ոչ թե փող ստանալով, այսինքն պրոյեկտների վրա աշխատել, այնքան որպեսի փորձ ձեռք բերենք, որ ժամանակի ընթացքում արդեն կարողանանք կոչենք մեզ ծրագրավորող, բայց այդ ճանապարհը կարծ չի ցավոք։ Քո կարծիքով միջին միջքան ժամանակ պետք է գա, որ դու գոնե ինչ-որ ինտերնշիպ կամ սկսնակի աշխատանք գտնես, էլի։ Նայած ինչ աշխատանք, որը web development։ Եթե կայք ես հավաքում, կարող է երևի տենց էլի նայած ինչ ընկերություն, նայած իհարկե քո կարողությունները, բայց ասենք 6 ամսից միջև մի տարի կարող է, կարող է։ Բայց եթե այդ web development-ը գալիս է ինչ-որ լրիվ ուրիշ մակարդակի, որտեղ որ ինչ-որ կոդեր են գրվում, ինչ-որ algorithm-ներ են մշակվում այդ կոդի մեջ, հա, այսինքն ինչ-որ շատ լուրջ ծրագիր է, ոչ թե կայք, այլ ծրագիր, որը ուղղակի աշխատում է browser-ի մեջ, դա արդեն լրիվ ուրիշ բան է, եւ դրան արդեն պետք է հասնել, երևի մինիմում 2 տարի պետք է աշխատես, միչեվ հասնես այն վիճակի, որ քո կոդը սկսեն ընդունել որպես production, էլի, այսպես ասած։ Բարձ է։ Իսկ մարդիկ, որ ասում են, օրինակ, ես ընդհանրապես ոլորտից տեղյակ չեմ, դրա համար ուզում եմ գնամ ուս կենտրոն ու ոնց որ այն փաթը գտնեմ, էլի, թե ոնց շարունակեմ առաջ։ Քո կարծիքով այդ ամենալավ տարբերակն է, թե ուրիշ տարբերակ առաջարկես, որ մարդիկ կարան տենց սկսեն իրենց ուղին։ Դնա, ես միշտ փորձում եմ, ճանապարհները շատ են, կա համալսարան, կա ուս կենտրոնը, կան ինտերնետի վիդեոները, որ դու ես արկում եւ այլն, չէ, որոնք իրանք ռեսուրսներ են, գրքեր կան, որ կարող են ուղակի նստեն ինքնույն կարդան։ Հարցը նրանում է, թե օպտիմալ ճանապարհը ո՞րն է, չէ, օպտիմալը ո՞րն է, ո՞նց շուտ հասնեն եւ օպտիմալ ձևով հասնեն ինչ որ կետին։ Հիմա եթե նպատակը web development-ն է, դա հասնելու համար ուս կենտրոնը, այո, կարող է օգտակար լինի, բայց եկեք սկսենք մի հատ ավելի պարզ բանով, մի հատ գիրք, մի հատ վիդեո այդ մակարդակի վրա ու տեսնեք, եթե ստացվում է, եթե ինքնուրույն ստացվում է, ավելի լավ, ոչ փող եք ծախսում, ոչ բան, տանը նստած հանգիստ YouTube-ը միացնում եք ու սովորում եք, շատ լավ է, դրանից լավ բան։ Եթե զգում եք, որ դա օքեյ, լավ է, բայց մեկը մեկը պետք լինի, որ ոնց որ գլխից կանգնի մի քիչ, հա, օքեյ, հաջորդ քայլը ուս կենտրոնն է, իսկ եթե զգում ես, որ էդ էլ քիչ է ու դու ավելի խորը, ավելի ոնց ասեմ, ավելի առաջ ես ուզում նայես ու ավելի խորանաս դետալների մեջ, օքեյ, այդ արդեն համասարանն է, այսինքն արժի մի քիչ լևելներով նայել,
ու ոչ բոլոր, այսինքն ոնց այդ կոշիկը բոլոր ոտքերին չի հագնում, հա, տարբեր կոշիկներ են, պետք է օպտիմալ ճանապարհ ուղակի գտնել։ Ու էլի եմ ասում, ես միշտ կողնակից եմ սկսել ամենապարզ ու ամենաէժան տարբերակով։ Եթե ինքնուրույն կարող ես ինտերնետից սովորես, սովորի։ Եթե փորձի, եթե չի ստացվում, նոր ուս կենտրոն, եթե չի ստացվում, ուտենց, լևոներ կայլ է շատ։ Մի բան շեշտեմ, կարծում եմ համամիտ կլինես ինձ հետ, եթե դաժե ուս կենտրոն են գնում, այդ կարողը դաժե քիչ լինի, ուս կենտրոնի հետ կուրսը անցնենք 6 ամիս, բայց էլի այդ քիչ լինի, որ մենք ընդունենք աշխատանքի։ Միշտ ոնց որ պետքա ինքնուրույն մեր վրա աշխատենք, համաձայնես, չէ՞, որ միշտ քրքեր կարդանք, վիդեոներ նայենք, այդ միշտ լինելու է, էլի։ 100% միատ ոնց որ ծանր բան ունեմ ասելու, նա այն մարդկանց, որոնք որ ուզում են մտնել այս ոլորտում, դա նաև որ ծրագրավորումը անընդհատ քեզ ոնց որ ծեծում է ու ասում է դու ոչ մի բան չգիտես, դու ոչ մի բան չես հասկանում, դու ինչու, որովհետև ցանկացած պրոյեկտ, որ դու սկսում ես, ընթացքում դու առնչվում ես ինչ-որ խնդիրների հետ, որի պատասխանը դու չգիտես։ Կամ չգիտես տեխնիկական տեսակետից, հա, կամ չգիտես ինչ-որ մաթեմնա պակասում այդ բանին, կամ չգիտեմ, հենց այդ ոլորտի մասին, որի համար դու լուծումը ստեղծում ես, այդ ոլորտի մասին դու զգում ես, որ քիչ գիտես։ Օրինակ բժիշկների համար ինչ-որ լուծում ես տալիս, զգում ես, որ կենսաբանությունը քիչ է, հա, չես ձգում։ Հետևաբար լուծումը տեխնիկական չես կարող տաս, պետք է նստես ծերկեցաբանություն սովորես։ Այսինքն ամենակարևոր հմտությունը կարելի ասել, որպես ծրագրավորող, որ մենք պետք է ձեռք բերենք եւ պատրաստ լինենք դրան։ Դա նաեւ որ մենք առնչվենք խնդիրների հետ, որ մենք չգիտենք, գնանք գտնենք այն աղբյուրը, որից կարող ենք սովորենք այդ գիտելիքները, շուտ սովորենք եւ կիրառենք։ Եվ այդպես, ու այդ ցիկլը անընդհատ շարունակվում է։ Եվ էլի եմ ասում, դա եւ տեխնիկական խնդիրներ են, եւ ոլորտի խնդիրներ են, մաթեմի, բիոլոգիայի կապ չունի։ Մենք անընդհատ սովորում ենք եւ այն պահից, որ մենք բլոկ անենք ու ասենք, հոպ, ես հոգնել եմ, չեմ ուզում ինչ-որ բան սովորել, պրոյեկտը ուղղակի առաջ չի գնա։ Եվ այդքան բան։ Այսինքն ռեսերչինգ սկիլերը շատ-շատ կարևոր են։ Շատ կարևոր է եւ ռեսերչը, եւ շուտ հասկանալը, սովորելը, եւ կարողանալ դա կիրառելը, որտեղ նայեք, շատ հաճախ օրինակ համալսարանում երեխաները նստած են ուսանողները ու լսում են դասախոսը ոնց է խոսում։ Ոնց մոտավորապես հասկանում են, բայց այդ մոտավորապես հասկանալու տարբերությունը ու կարողանալ այդ ինֆորմացիան կիրառել սալյուզոր է, հա։ Ու այսինքն պետք է այդ հմտությունը ստանալ, էլի, որ ոչ թե ուղղակի տենց մակետեսային կարդալ կամ լսել, այլ լավ հասկանալ, որպեսզի ռեալ ինչ-որ լուծում տալ դրա հիմնած վրա։ Այ օրինակ խոսեցիր համալսաններից, ասեմ, որ Ռուբեն Մեսչյանը դասավանդել է AUA-ում JavaScript-ի, չէ՞, դասավանդում, թե ընդհանուր ծրագրավորում։ Ես ես միշտ ընդունել եմ, որ ես երբեք JavaScript չեմ սովորացել։ Ես սովորացել եմ ծրագրավորում։ JavaScript-ը լեզուն է, որի միջոցով ես սովորացել եմ ծրագրավորում։ Այսինքն նայեք, կարևորը ամենակարևորը կոնցեպտներն են, հա, երբ որ դու հասկանում ես recursion-ը ինչ է, loop-երը ինչ են, ֆունկցիաները ինչ են եւ այլն, կոնցեպտները, երբ որ դու լավ ես հասկանում, արդեն ցանկացած ծրագրավորման լեզու դու կարող ես վերցնել։ Ճիշտ է, ամեն ծրագրավորման լեզուն իրենց որոշ չափով տարբերվում է եւ ինչ որ նոր կոնցեպտներ է ավելացնում, այո, իհարկե, բայց երբ որ այդ հիմքը ունես ընդհանուր, նոր այդ բաները լուծումները սովորելը բավականին հեշտ է ստացվում։ Այսինքն նպատակը, օրինակ, ու ինչի՞ եմ JavaScript-ով սկսում, որտեղ JavaScript-ը ինքը շատ պարզ լեզու է ու հեշտ է ընկալվում, հա։ Օրինակ ես ինքս սկսեցի C++-ով ու Մեզ շատ են խորհուրդ տալիս C++, բայց պետք է նաև հաշվի առնել, որ կարող դժվար սովորեն մարդիկ։ Չնայած այն խնդիրն է կա, որ մարդիկ հեշտ ճանապարհը գտնում են, էլ չեն ուզում ընդհանրապես ուրիշ բան նայեն։ Սենց մի հարց տամ, իրական ես էլ որ դասավանդում եմ, շատ խնդիրներ եմ տեսնում այն մարդկանց մոտ, ովքեր որ ոնց որ ինձ լսում են, այսինքն այդ internship-ին կամ այդ դասի մեջ են, ուրեմն սենց խնդիր կա, որ շատերը ավելի շատ ոչ թե ուզում են սովորեն, այլ ուզում են շուտ կուրս անցնել ու ինչ-որ աշխատանք գտնեն, այսինքն աշխատանքն է priority, այլ ոչ թե սովորելը։ Հիմա նմանատիպ խնդիր դու կարող ես շեշտել, որը տեսել ես համալսարաններում երեխաների մոտ, սովորողների մոտ։ Ամեն բոլոր տարբերակները նկատվում են, այսինքն կան ուսանողներ, որոնք որ մտել են համալսարան զուտ, որ շուտ այսա մի քանի բան սովորեն ու միանգամից անցնեն գործի, որ սկսեն համ փորձ ակնել, համ գումար բերել, համ եւ այլն, եւ իհարկե հանդիպել եմ ուսանողներին, որոնք որ ասել են այդ ամեն ինչը մի կողմ, ինձ գիտությունն է հետաքրքրում, ես ուզում եմ մաքսիմում իմ ժամանակը ծախսել այդ ինֆորմացիան քաշել մասնագետներից, գիտնականներից,
որպեսզի նոր գիտելիքները հենց ես ստեղծեմ, հա, այսինքն դառնամ գիտնական։ Նայեկա, ես դժվար է, էլի կոնկրետ մի։ Հաջորդ հարցս վերաբերում է, թե ինչպես ընտրենք ինչ ծրագրավորում սովորենք ու ինչ ծրագրավոր դառնանք։ Այո, օրինակ դու շեշտեցիր, որ ասացիր, որ սկսել ես ծրագրավորում ու հենց C#-ով։ Այդ շատ դեպքում ոնց որ կախված է, թե որ ֆիրմա ես գնում ու իրենք քեզ ինչ կասեն, ինչ անես։ Այո, դու ինչ խորհուրդ կտաս այն դեպքում, երբ որ այդ ընտրությունը ոնց որ դու պետք է անես, էլի, ինչից սկսել։ Ամենասկզբից մի քիչ դժվար է, որտեղ ամենասկզբից դու շատ քիչ գիտես ոլորտի մասին։ Ամենասկզբից դու նույնիսկ ծրագրավորում չգիտես, չէ՞։ Այսինքն ես կարաչակեի, որ ամենասկզբից պետք է ուղակի սովորել ծրագրավորում, ամենաբեյսիկ, հա՞։ Ու սովորել լավ կլինի ինչ-որ լեզվով, որը շատ չի տանջից, այսինքն որ շուտ հասնեք այդ նպատակի, որ մոտավորապես այդ հիմքը ունենաք։ Այդ հիմքը, որ ունենաք, արդեն ուրիշ լեզուներ ավելի հեշտ կլինի սովորել։ Հետևաբար ինչ է ստացվում, երբ որ դուք տեսնում եք ինչ-որ պրոյեկտ, որը ձեզ հետաքրքրում է, ու դուք ոնց որ ուզում եք աշխատել այդ պրոյեկտի հետ, արդեն որոշվում է, օքեյ, այս պրոյեկտը ասենք գրել ենք Python-ով կամ գրել ենք Java-ն ու տենց ասում ես, օքեյ, կսովորեմ Python-ով կաշխատեմ այդ պրոյեկտի վրա։ Այսինքն դու ավելի կենտրոնանում ես ոչ թե տեխնոլոգիայի վրա, այլ ինչ ես ուզում կառուցես այդ տեխնոլոգիայով, հա, այսինքն արդյունքն է ամենակարևորը։ Այն որ արդյունքը կա, արդեն տեխնոլոգիան ցես տնես կսովորես։ Այսինքն ինչ է ստացվում, որ օրինակ ես, հա, այո, սկզբից սովորեցի C++ համալսարանում, այնտեղ տարբեր, ասենք, սկիմ սովորեցի, ֆունկցիոնալ ծրագրավորման լեզու եւ այլն, հետո տենց անցա C#-ին, IBM-ում անում էի Java, հետո Cambridge Semantics-ում JavaScript եւ այլն։ Այսինքն, բայց ես այդ փոփոխությունը չեմ արել, որտեղ մի օր նստել եմ, ասել եմ, կարծեմ, որ այսօր ուզում եմ սկսեմ JavaScript գրել։ Այդ պրոյեկտը ա եղել, որը հետաքրքիր ա եղել, ու ասել եմ, «Ահա, թույն ուզում եմ», բայց այդ պրոյեկտը իրականացնելու համար պետք էր JavaScript, եւ հետեւաբար դա այդ ճանապարհովից տարավ։ Էլ, այսինքն, էլի եմ ասում, պետք է կենտրոնանալ նպատակի վրա։ Լեզուն, տեխնոլոգիան, database-ը, բայց ընդհանրապես միջոց է։ Վերջին այդ արդյունքն է կարևոր։ Ու եթե մենք կենտրոնանանք արդյունքի վրա, մնացածը իր հետ կգա ուղակի։ Լրիվ համաձայն եմ։ Այո, օրինակ ասացիր, որ քեզ մոտ էլ շատ դժվար ա եղել այդ առաջին աշխատանքը գտնելը։ Ինչ խորհուրդ կտաս, երբ որ մարդիկ ուզում են internship գտնեն։ Շատերը օրինակ փորձում են գտնեն, ասում են, որ դուք փորձ ունեք, չեք կարողակ ու դեմոտիվացվում, այնտեղ ցարգում են ծրագրավորումը։ Այ ինչ խորհուրդ կտաս։ Հետաքրքի բան եմ ասելու։ Փորձ ցեք բերեք։ Հետաքրքիր է, չէ՞։ Ամենակ փորձում ես, որ փորձ կարելի է ձեռք բերել առանց ինչ-որ մի տեղ աշխատելու։ Ինքնուրույն, այսինքն դու ստեղծում ես ինչ-որ պրոյեկտ, ինքնուրույն, ու աշխատում ես իրա վրա, ոչ ոք քեզ ոչ մի փող չի տալիս, ոչ մի օֆիս չես գնում, տանը նստած պրոյեկտի վրա աշխատում ես։ Դա կարող է լինի Canvas-ով ինչ-որ խաղ, որը անընդհատ զարգացնում ես, ինչ-որ ավելորդ բաներ ես ավելացնում մեջը, դա կարող է լինի կայք, կարող է լինի տարբեր, ու ինչքան շատ աշխատես, ու ինչքան հարուստ լինի այդ պրոյեկտը, հա, տարբեր ինչ-որ տեխնոլոգիաներ օգտագործես, database կպցնես, բանանես, այդքան ավելի ոնց որ հարուստանում քո փորձը։ Հետևաբար, երբ որ դու արդեն գնում ես ու փորձում ես դիմել ինչ-որ մի internship-ի ու քեզ կանչում են հարցազրույցին, դու չես ասում, ես տնային աշխատանք արեցի, իմ դասատուն ասաց, որ ես ինձ խելացի եմ, այլ դու ասում ես, այո, հա, ես այսինչ այսինչ տեղ սովորել եմ, ասենք թե, բայց այդ երկրորդականը։ Բայց ու ասում ես, նայ ինչ եմ արել, եկեք GitHub-ս բացեմ ու տեսեք ինչ պրոյեկտներ կան, ու եկեք խոսանք իրանց մասին, կոդը ցույց ես տալիս, իրանք հարցեր են տալիս տեխնիկական, դու պատասխանում ես, ասում են ինչի ես սենց արել, դու ասում ես, դե իրականում ես մտածեցի ես մնացած տարբերակների մասին, ու ես որոշեցի այս տարբերակը որպեսի ամենաօպտիմալ, այսինչ այսինչ պատճառներով։ Այդ դա արդեն մասնագիտական խոսակցություն է, ոչ թե արդեն մակապարտեզ չի։ Այ երբ որ սկսես խոսել որպես մասնագետ, արդեն քեզ կընդունեն որպես մասնագետ եւ կընդունեն գործի, բայց միջև է, երբ որ դու ուղակի ասում ես, ես դասատունները ասացին, որ ես շատ խելացի եմ, այդ մակարդակը ուղակի ռեալ չի, էլի, աշխատանքի համար։ Այդ շատ լավ խորհուրդ է, իրական ես էլ միշտ ասում եմ, ասենք նայեք ձեր սիրած կինո նայելու կայքը կամ չգիտեմ Facebook-ը, փորձեք կրկնօրինակը սարքել ու այդ ժամանակ կլիք-կլիքը փորձեր կբերեք ու հաստատ դա շատ լավ ոնց որ պլյուս կլինի ինչ որ internship կամ աշխատանք գտնելու համար։ Ես հիմնականում սենց խորհուրդ եմ տալիս ու ուզում եմ քո կարծիքը լսեմ դրա վերաբերյալ։
երբ ասում են մեծ ֆիրմայում աշխատեմ թե փոքր ֆիրմայում, ասում եմ փոքր ֆիրմայում, ստարտափերում հիմնականը, որ աշխատես, շատ բան քո վրա է լինելու, որտեղ ընդ էլ չկա առանձին թիմ, որը DevOps-ան, առանձին թիմ, որը front-ան։ Դու ես սաղանում ես, ու որ սաղ ոնց որ նակրուսկան այդ քո վրա է անցած, դու շատ բան ես սովորելու։ Դրա համար ոնց որ խոր չեն տալիս, սկզբում գնան ինչ-որ մեծ ֆիրմա, որտեղ իրենք ինչ-որ փոքր դետալ են լինելու, այսինքն անելու են մենակ ինչ-որ փոքր հատված այդ ամբողջ պրոյեկտից։ Ասում եմ գնացեք ինչ-որ կամպանիա, որտեղ 10 հոգի են, 100 հոգու փոխարեն, ու դու անում ես շատ գործ։ Գիշերը օրինակ չես քնում, դա շատ ոնց որ շատ լավ կանադառնա ընդհանուր քո կարիերայի վրա։ Քո կարծիքը։ Շատ ճիշտ ես։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք փորձի մասին, չէ՞, ոչ բոլոր փորձն է հավասար։ Ինչ նկատի ունեմ, որ մարդ կարող է ասեք 2-3-4 տարի աշխատի ինչ-որ պրոյեկտի վրա, ու անի քիչ թե շատ նույն տիպի բաներ, հա, նույն տիպի լուծումներ, տա, ու եթե դա անում է 4 տարի, իր փորձը բնականաբար այնքան հարուստ չի, ինչքան որ մի մարդը, որ էլի թեկուզ 4 տարի աշխատել է ու էլի թեկուզ նույն պրոյեկտի վրա, բայց աշխատել է տարբեր դետալների վրա, եւ հետեւաբար առնչվել է տարբեր խնդիրների հետ եւ տեսել է տարբեր տեխնոլոգիայի դետալները, չէ՞, բնականաբար այդ մարդու գիտելիքները եւ կարողությունները շատ ավելի հարուստ են։ Նենց որ այո, լրիվ համաձայն եմ, եթե հնարավոր է հայտնվել այն միջավայրում, որտեղ որ դու առնչվում ես շատ տարբեր խնդիրների հետ, բնականաբար քեզ կտա այդ ինտելեկտուալ հարստությունը, որը կդրթի դառնալ ավելի լավ ծրագրավորող։ Այ այդ ժամանակ ինչ ես կարծում, քո կարծիքով արդարա, որ մի մարդ աշխատում է ինչ-որ ֆիրմայում 4 տարի, անում նույն բանը, ու ինքն էլ է կոչվում ոնց որ սինիոր դիվելոփեր, ու մեկը, ով որ ոնց գիշեր ցերեկ տանջվում է լիքը, ոնց որ նոլեջ ունի տարբեր տեղերից, ու ինքն էլ է կոչվում սինիոր դիվելոփեր, այտենց ես մեկ-մեկ որ տեսնեմ, դեմոտիվացնում է ինձ այդ փաստը, բայց քո կարծիքը, որ փո այդ սինիոր ասվածը, հա, գալիս է զուտ տարեկան փորձից, այլ ոչ թե նոլեջից, ոնց որ It's senior mid բան, այդ շատ հարաբերական բան է, հա, մի մարդ, որը միտեղ senior-ա, ուրիշտեղ mid-ա, ուրիշտեղ junior-ա բան, այդ մի քիչ շատ նայած ոնց ես էլի գնահատում։ Սենց մենք հետաքրքիր հարց են տվել, երբ հասկանանք, որ արդեն junior developer ենք մենք, կամ mid ենք։ Այդ հետաքրքիր է, այսինքն ինչ մետրիկա պետք, որպեսզի մենք մեզ զգանք, թե ինչով ենք առաջ գնացել, հա։ Ես մի քիչ ուրիշ պատասխան տամ, հա, այդ ժանից ենքով։ Ինչպես կարելի է գնահատել կոդը։ Այսինքն, ինչպես կարող ես զգաս, որ քո կոդը ունի ինչ-որ մակարդակ։ Հետիք չի, որ նա աշխատի, նա պետք է լինի պարզ։ Եվ մեծ տարբերություն կա այն ծրագրավորողներից, որոնք որ ստեղծում են կոդ, որը ուղղակի աշխատում է, հա, ասենքան որ click-ն անում, test-ն անում, ասում են, հա, էլի այդ ուֆսը կադա, եւ կա այն մասնագետը, որը հերիք չի, որ այդ ամեն ինչ անում է, այլ ստեղծում է կոդ, որը շատ պարզ է։ Ինչի է շատ կարևոր ստեղծել պարզ կոդ։ Նախ եւ առաջ իր սխալները, սխալները քանակի կոդի ակնհայտ ավելի քիչ կլինեն, ինչի, որովհետեւ սխալ թույլ տալ, երբ որ կոդը բարդ է, կոմպլեքս է, բնականաբար ավելի հեշտ է, քան ստե երբ որ կոդը շատ պարզ է։ Այդ մեկ, երկրորդը, երբ որ կոդը ավելի պարզ է, իրան ապագայում հետո կարդալ, փոխել, ինչ-որ բաները ավելացնել շատ ավելի հեշտ է։ Այսինքն ակնհայտ մակարդակ ունի կոդը իր պարզությամբ։ Եվ ամենաուժեղ ծրագրավորողներն են նրանք, որոնք որ հերիք չի, որ ստեղծում են շատ օպտիմալ կոդ, որ արագ է աշխատում, լավ է աշխատում եւ այդ պարզ է։ Բայց բացի դրանից ստեղծում են այնս կոդ, որը շատ պարզ է եւ կարդացվում եւ հետո փոխել եւ այլն եւ այլն։ Ու դա է մեծ տարբերությունը junior-ի ու senior-ի։ Հա, senior-ը, որը մտածում է հերիք չի, որ ամեն ինչ աշխատի, այլ մակարդակը, հենց կոդի մակարդակը։ Այ դա senior է։ Իսկ ուղակի, որ կարողանամ իրականացնեմ պրոյեկտը, որը աշխատում է ու ոնց որ համընկվում է այն պահանջին, որ ինստալվել է, այ դա junior-ն է, mid-ն է, կարելի ասել մեջտեղն է։ Չգիտեմ ոնց կարող ես հաշվարկես մեջտեղը, բայց դա այն մեջտեղն է, էլի։ Քո կարծիքով ինչպես դառնալ team player, որ թիմում լավ լավը լինես, էլի հեշտ աշխատես մյուսների հետ։ Նու նախ եւ առաջ պետք է լինել մի քիչ բարի։ Այսինքն ծիծաղալու բան եմ ասում, բայց բարձվում է այդ էլեմենտար այն մարդկային հատկությունները, որ որի մասին մենք
բոլորս հասկանում ենք, էլի, ասենք ինչ կուզենայի, որ ընկերդ ունենար, հա, որ լիներ բարի, որ լիներ մտերիմ, որ չէ։ Պարզում է այդ նույն այդ դետալները, այդ նյուանսները մեծ դեր ունեն աշխատանքի տեղը, հա։ Եթե դու լավ մարդ ես, եթե դու գորգռում ես մարդկանց վրա, եթե ներվե չեն դիմանում, միանգամից ինչ-որ մեկը հարց է տալիս, ասում ես դե լավ էլի, բնականաբար քո այդ աշխատելը շատ դժվար է։ Եվ եթե թիմը իրար հետ լավ չի աշխատում, բնականաբար թիմի արդյունքը ընդհանուր կլինի բավականին ցածր։ Նենց որ այն էլեմենտար են մարդկային հատկությունները, որ պետք են, որպեսզի լինես լավ քաղաքացի, հա, որ լինես անկեղծ, եթե դու սխալ ես անում, ընդունում ես սխալը, աճում ես ընդունելով այդ քո սխալը, ուրիշների հետ կիսվում ես, բան, այդ էլեմենտար են մարդկային բաները, մեծ օգուտ են տալիս հենց աշխատանքային վայրում։ Միշտ բաց լինես ինչ-որ ֆիդբեքների, որովհետև լինում է, որ pull request-ը, օրինակ, review-ը սան, ասում ես, ինչ բան փոխի ու նեղանում են մարդիկ դից։ Հետաքրքիր է, այս մեր ոլորտը մանավանդ մի տեսակ սովորացնում է համեստություն։ Ինչքան էլ դու ուժեղ ես, ինչքան էլ դու երկար ժամանակ աշխատել ես, senior ես, ես իմ ինչ ես, մեկը պրոյեկտը անընդհատ քեզ ասում է, դու ինչքան քիչ գիտես։ Ու այդ դրանով ինքը քեզ անընդհատ հիշացնում է, հեյ, հոպ, դու դեռ ընդամենը մարդ ես, ու դեռ լիքը բան, ու ինչքան շատ ես իմանում, ու ինչքան շատ ես սովորում, այդքան պրոյեկտի ընթացքում ավելի շատ ես տեսնում, թե դու ինչքան չգիտես, հա։ Այսինքն ինքը մի տեսակ մեր ոլորտը մեզ սովորացնում է լինել համեստ։ Ու այդ համեստությունը պարտադիր է այս ոլորտի համար։ Այն պահին, որ դու այդ համեստությունը կորցնում ես, ես չեմ պատկերացնում, դու ինչպես կարող ես առաջ գնաս, ուղղակի անհնար է։ Անհնար է։ Ու տենց որ նայում ես մի ամիս հետ ինչ գիտեիր ու հիմա ինչ գիտես, տենց զգում ես, էլի, ահա որ տարբերությունը։ Ուրիշ ձև կարելի է նայել, որ երբ որ դու նայում ես այն կոդը, որ դու գրել ես մի տարի առաջ, դու ասում ես, oh my god, ես ով ա գրել։ Նույն այն ձև, ոնց որ նամակներն ես գրում, օրինակ։ Այո, այսինքն պրոգրեսը ակնհայտ է, ու դա լավ է, ու դա շատ լավ է։ Այդ որ պրոգրեսը որ կա, որտեղ պետք է լինի, որտեղ հենց այդ պահին, որ այդ պրոգրեսը կանգնում է, երբ որ դու ամեն ինչը տեսնում ես որպես աթույնը, արդեն առաջ չես գնում։ Հասկացա։ Հարցերի թեման մի քիչ փոխեմ, ինձ թվում է ավելի հետաքրքիր կլինի քեզ։ Մինչև հարցերը տալը, ասեմ, որ Ռուբեն Մեսչյանը ունի վիդեոբլոգ, չէ՞, որտեղ սովորացնում է ընդհանուր ծրագրավորում, JavaScript-ից էս ոնց որ սկսել, չէ՞, React, Node.js, շատ-շատ հետաքրքիր է, անպայման եթե դուք ուզում եք ծրագրավորում սովորել, անպայման խորդ կտամ դիտեք, ներքևում լինկը կդնեմ, ու իդեպ հենց Ռուբենի խորդով եմ ես սկսել իմ channel-ը, սկսել եմ վիդյոներ անել, էլի տենց շատ ոգևորված է իրականում։ Այ ինչպես որոշեցիր, որ դու է պետքա, հենց ինձ թվում է առաջին ես, որ տենց լավ մեծ ներդրում ես ունեցել on-line այդ հայերեն հարթակը ստեղծելու համար։ Ինչ որոշեցի։ Ես առաջինը չէի, միջև ինձ Սամի Հարապետյանը կար եւ ուրիշները, որոնք որ արդեն աղագին բաներ արել էին։ Բայց ես ասեմ, ոնց հասա այդ նպատակին, հա։ Միջև պատերազմը ես շատ էի մանեկը տարբեր ոնց որ գյուղերում եւ այլն, եւ գտա որ շատ երեխաներ հետաքրված են, ուզում են ինչ-որ բան սովորեն, բայց ցավոք մասնագետ չկա իրանց գյուղում կամ իրանց քաղաքում, որը իրանց կարող է սովորացնի։ Եվ դից մտածեցի, օքեյ, եթե ինտերնետում լինեին վիդեոներ եւ լինեին այդ վիդեոները հասանելի, այսինքն եթե անգլեր լինեին, այդ երեխաները բան չէին հասկանա մեկը, պետք է հայերեն լիներ, որպեսզի իրանք դա նայելով այդ գիտելիքներ ստանային։ Ուտես մտածեցի, օքեյ, շատ լավ կլինի, որ վիդեոներ սարքեմ մի օր, հետո այդ մի օրը դարավ երկու օր, հետո վաղը, հետո մյուս օրը, հետո որ արդեն ոնց որ պատերազմը եղավ, այդ են բաններ, որ ոնց որ ոտով խփեցին, ու ասել շուտ արա անցի գործի։ Ու այդտեղից արդեն իմ շուրջը հավաքվեց մի հրաշալի թիմ։ Ես ասեմ, որ ես պրոյեկտը մենակ ես չեմ, ես իմ շուրջը ունեմ մի հրաշալի թիմ մասնագետների, որոնք որ ինձ օգնում են եւ կոնտենտը հավաքել, եւ դասընթացները վարել, on-line դասընթացներ են վարում, Facebook-ի բանը, ցախ մենեջմենտը եւ այլն, շատ է իրանք են անում։ Նենց որ այդ ամեն ինչը ոնց որ եկավ դրանից, ու հիմա ես ուրախ եմ, որ այդ ծրագիրը օգտագործում են եւ երեխաները, որոնք որ զրոյից ամեն ինչը ուզում են սովորեն, եւ նույնիսկ ուսանողները, որոնք որ համալսարանում արդեն սովորում են ծրագրավորում, բայց դա օգտագործում են որպես ուղղակի հավելյալ ինչ որ resource, որ ուղղակի ոնց որ երկրորդ ձայն լինի, հա, երկրորդ մոտեցում լինի։ Ու դա
Շատ-շատ մեծ ներդրում ունեք դուք ձեր թիմով, դրա համար շատ-շատ շնորհակալություն։ Սենց մի խնդիր կա, որ ես ինքս նկատել եմ, երբ որ մարդիկ հարցում են, ասում են դուք ոնց որ դասավանդում եք, ասում եմ, հա, ասում եմ ոնց կանք, մասնակցենք եւ այլն, ասում եմ, այս YouTube-ի channel-ն է, կարող վիդեոները նայեք, ու ոնց որ տեղից հետո հասկանան, որ իրենց online-ը այդ վիդեոները չի հետաքրքրում, ավելի շատ offline-ն ինչ որ այտենց դասերն է հետաքրքրում։ Ու կարծում եմ շատ-շատերը նաեւ չգիտեն, որ կա այսենց online հետաքրքիր շատ լավ որակի վիդեո դասեր։ Այդ քո կարծիքով ոնց կարելի է այդ խնդիրը լուծել։ Ես երկար եմ մտածել ու տենց լավ հիանալ չեմ գտել։ Ես էլ մասնակցել չեմ այդ առումով, դե պետքա ճիշտ PR անել, բան անել, ենթադրում եմ, ու մարդկաց համոզել, որ սա ոնց որ կարևոր հմտություն է, եւ ասեմ, որ դա կարևոր հմտություն է բոլորի համար։ Գիտեք, շեշտը այս պահին դրված է, ասենք, այն մարդկանց վրա, որոնք ուզում են հենց ծրագրավորող դառնալ։ Այսինքն Հայաստանում սենց բանա ձևավորվել, որ ծրագրավորում սովորում են ծրագրավորողները։ Բայց դա սխալ է։ Ծրագրավորումը դա էլեմենտար տեխնիկական հմտություն է, ինչպես որ մաթեմը կամ բիոլոգիան կամ շատ ուրիշ բաները, ֆիզիկան եւ այլն։ Ու այսովա օրով, երբ որ մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ որ համակարգիչները եւ համակարգային համակարգիչները գրավում են բոլոր ոլորտները, նույնիսկ բանակը, ինչպես մենք տեսանք, հա, ռազմադաշտը, դա ֆունդամենտալ բան է, որ մենք կարողանանք գրել, կարդալ համակարգիչների լեզվով, հա, համակարգիչների հետ կարողանանք իրենց մակարդակի վրա շփվենք։ Դա ֆունդամենտալ է։ Ինչ որ ես առաջարկեմ, որ այդ ծրագրավորումը ոչ միայն սովորեն այն մարդիկ, որոնք որ հետո ուզում են թե web development-ը զբաղվեն, թե այլ բոլորը։ Իրականում իմ հարցը մի քիչ փոխեմ, ուրիշ ձև կտամ, որտեղ ինչ ուզում եի ասել, այդքան էլ լավ չհարցրեցի։ Նյութերը կան online, բայց մարդիկ իրականում online-ին չեն վստահում, չեն ուզում, չգիտեմ, online-ն այն սովորեն։ Ինչ խորհուրդ կտաս իրենց, եթե իրենք դիտեն հիմա ոնց որ։ Ես էլ եմ նկատել, որ շատ հաճախ, երբ որ մարդիկ սովորում են ինտերնետով, այդ սովորումը, այդ մասը իրենց կյանքի դառնում է ոնց որ երկրորդ պլան միշտ, որովհետև իրանք դրանից բացի կարող են ունենան երեխաներ, որոնք որ ասենք հիվանդանում են կամ չգիտեմ դպրոցում քննություններ են սկսում եւ այլն, եւ բնականաբար ուշադրությունը շեղվում է դեպի դա եւ սա մասին մոռանում են, եւ հետո նորից վերադառնալ եւ հետ սկսել, բա մի քիչ զորա, հասկանալի է։ Դա նույն բացատրությունը, թե ինչպես ինչի են մարդիկ գնում համալսարան եւ ոչ թե տանը նստում այդ նույն գրքերը, ուղղակի ինքնուրույն կարդում եւ սովորում, չէ՞։ Պետք է մարդ, որը ոնց որ ուղեկցում է, հա, ուսանողին, որը եւ նաեւ գլխին է նստում ու հաստատում քննություններ տալով բանով, որ հաստատ ինքը սովորի։ Նույնիսկ եթե ասենք ամբողջ սեմեստրը ոչ մի բան չի արել, վերջի գիշեր նստում է սովորում, որտեղ գիտի է սա քննություն արելու։ Այսինքն որոշ չափով այդ հետևի այդ պլեդը ունեցող այդ մարդը պետք է լինի։ Նենց որ իրականում օրինակ այդ դասընթացները offline, թե համալսարան, թե այդ կուրսերը եւ այլն, այդ առավելությունները իհարկե ունեն։ Այդ որ մարդ կա, որը կոնկրետ ձեր գլխին նստած է եւ հաստատում է, որ դու առաջ ես գնում։ Այդ կարելի ասել ամենամեծ առավելությունն է ունենալ կոնկրետ այդ դասընթաց, թե չէ բացի դրանից, եթե մենք զուտ նյութային տեսակետից ենք նայում, ամեն ինչ որ իրանք սովորում են այդ դպրոցներում, կան արդեն գրքերում եւ YouTube վիդեոներում։ Նենց որ ես առաջարկեի, որ եթե նույնիսկ այդ վիդեոն միայն այդ վիդեոներով դժվարանում են սովորել, այդ վիդեոները կարող են օգտագործեն գոնե որպես երկրորդական նյութ, երբ որ իրանք սովորում են ինչ-որ դպրոցում։ Բայց միշտ մեր ոլորտում ինքնակրթությունը շատ-շատ կարևոր է։ Ինչ խորհուրդ կտաս, ոնց այդ ինքնակրթությունը մտցնենք մեր մեջ, այդ սկիլը ոնց ձեռք բերենք։ Միակ վարիանտը ուղղակի անելն է։ Այսինքն այնքան պետք է առանջվես խնդիրների հետ, որ դու չգիտես, ու պարտադիր պետք է գնաս սովորես, ինչո՞ւ մի բան պետք է պարտադրի, որ դու գնաս սովորես, գոնե ամենասկզբից։ Պրոյեկտը դրանով է լավ, որովհետև եթե դու չես գնում սովորում, պրոյեկտը առաջ չի գնում ու պրոյեկտը չի իրականանում, հա՞։ Դրա համար ես ինչի եմ շատ սովորում սիրում ծրագրավորումը, որտեղ ծրագրավորում, երբ որ դու սովորում ես, հետո սկսում ես պրոյեկտներ անել։ Այդ պրոյեկտն է, որ քեզ անընդհատ քաշում առաջ ու ասում է, «Ես էս սովորի, որ առաջ գնամ, ես էս սովորի, որ առաջ գնամ»։ Ու պրոյեկտը մի տեսակ պարտադրում է, որ դու սովորես, որպեսզի ինքը զարգանա։
Սենց ասեմ, ես երբ որ դարա ծրագրավորող, երբ որ արդեն սկսեցի ակտիվ պրոյեկտներ գրել, ես զգացի, ինչքան ավելի շատ գիտելիքներ ձեռքբերեցի։ Իսկ երբ որ դպրոցում էի, ես ուղղակի գիտելիքներ ձեռքբերում էի զուտ հավեսի համար, հա, եթե ուզում էի ինչ-որ բան հետաքրքրում էր, ինչ-որ կրկրում էի, չէ հետաքրքրում, բայց այդտեղ չէին դնում։ Իսկ երբ որ պրոյեկտը կապ չունի քեզ հետաքրքրում է, թե չէ, միչև այդ գիտելիքը չունենաս, այդ Lego բլոկը, կարճ ասած, քո ընդհանուր բանը չես կարող դնես, որ կառուցես քո պրոյեկտը։ Ու վсё, այսինքն պրոյեկտը քեզ բրթում է առաջ։ Ու շատերը նաև մտածում են, որ ծրագրավորում հեշտ է ու տենց ուզում են սկսեն, հետո երբ որ ինչ-որ բարդություն առաջանում, վրաս դեմոտիվացվում են։ Ես ասում եմ, որ դու ինքդ նաև ասես, որ իրականում այդքանը հեշտ չի ու պետք է շատ էֆորտ էլի, ինչ-որ 10 Okay, սկսեմ նրանից, որ հիմնականում ես տեսել եմ, որ մարդիկ սկսել են նվնվալ ու ասել իմը չի եւ այլն եւ այլն, այն ժամանակ, երբ որ իրանք սովորում են ծրագրավորումը։ Ուզես ուզում եմ ուղղակի բացատրեմ, էլի, երբ որ ուրեմն նոր են սովորում ծրագրավորումը, իրանք ընդհանրապես սովորում են գրել կարդալ։ Գրել կարդալ սովորելը երբեք այնքան շատ հավես չի։ Ասենք պատկերացնում եք, երբ որ երեխան դգրում է ա ա ա ա, հետո բ բ, չէ, այդ այնպես չի, որ ամենավերջին հավեսն է, չէ, ավելի լավա դուրսը հարաբարակում խաղա։ Բայց մեկը իր ոնց որ ուսանողները, կնայեք, ծնողները եւ դասատուները միշտ դրթում են երեխաներին, որ դա անեն, որովհետեւ դրանից հետո մի ամբողջ աշխարհ է, չէ՞, բացվում։ Իրան կարող են արդեն գիրք կարդան, գիրք գրեն, հոդված գրեն, email գրեն եւ այն եւ այն եւ այն, չէ՞։ Այդ նպատակի համար ենք մենք սովորում գրել կարդալ, ոչ թե տառ նկարելու համար։ Calligraphy-ն եթե դնեք մի կողմ, չէ՞։ Նույնը ստեղ, այսինքն մարդիկ հիմնականում տեսնում են, որ գրում են կոդ, եւ իրեն կենտրոնանում են հենց գրելու վրա, այդ կոդի սինտակտիկայի, այդ սխալների, բաների վրա, ու ասում են, ես էս իմը չի կամ իմն է, չէ՞։ Բայց դա նպատակը չի, դա ուղղակի միջոց է։ Այդ հմտությունը, երբ որ ձեռք ես բերում, արդեն կարևոր է, թե ինչ միտք ես արտահայտում այդ կոդով, ինչ պրոյեկտ ես անում, այդ քո կոդը ինչ է անում, ինչ արդյունք է տալիս, դա է հետաքրքիրը։ Իսկ դա ցավոք գալիս է վերջում, նույն ձևով ոչ որ գրել կարդալը, դու միչև չես սովորում գրելը կամ կարդալը, դիք չես կարող կարդաս, չէ՞, ինչ որ այդ առաջին պլանկանն է, որ պետք է անցնես։ Նույնը ստեղ, դու միչև այդ գոնե բեյսիկ այդ ծրագրավորման այդ լեզու լավ չես տիրապետում, այն երկրորդ level-ին դեռ չես կարող հասնել։ Իսկ բարձվում է այդ երկրորդ level-ն ամենահետաքրքիրը։ Նենց որ ես առաջարկում եմ նրանք, որոնք որ ասում են իմը չի բան նվնվ, մի հատ հասեք այդ level-ի, նոր արդեն ասեք, օքեյ, այս ամեն ինչը ստեղծել է իմը չի։ Fine, բայց տեխնիկական մասը չի կարող ձերելնի կամ չէ, նույն ձևով ոչ գրել կարդալը կարող է ձերելնի կամ չէ։ Սենց մի ուրիշ բան էլ ասեմ, երևի դու էլ նկատած կլինես։ Ուրեմն ես իրականում շատ էի ուզում Google-ում internship-ի գնալ ու այդ ժամանակ համալսարանից դուրս եկա ու Google-ում հենց internship գնալու համար համալսարանական դիպլոմ էր անհրաժեշտ ու դրանից հետո երբ որ ես հասկացա իմ շրջապատում բոլորին ասացի, ոնց որ եթե դուք սովորում եք համալսարանում ու երկրորդ երրորդ կուրս եք, ոնց որ արժի էլի փորձել մի հատ Google դիմել։ Ինչո՞ւ լավ, ոնց որ շանս ունեք, էլի, պետք չէ շանսը բաց թողնել։ Ու շատերը մտածում են, որ մերժվեցին շատ վատա լինելու, չեն դիմում, որովհետև կարող մերժվեն, ասում են վախենում ենք դիմենք, որովհետև մերժվենք, հետո կդեմոտիվացվենք եւ այլն։ Այդ խնդիրը կա, էլի, որ մարդիկ զուտ չեն ուզում մի բան անել, որովհետև վախենում են ինչ որ բանից մերժվել են։ Ինչ կասես։ Կարծեմ պետք է սովորել ռիսկը ճիշտ հաշվարկել, հա, ռիսկը։ Բայց իրական մերժվել մեջ վատ բան չկա, չէ՞։ Էդ էի ուզում ասասին էի, այսինքն ամենավատ բանը, որ կարող է կատարվի, դա նաև որ մի հատ դանդակ է ստանում, ասում ես շատ շնորհակալ, որ դեր որ գրածա, շատ շնորհակալություն դիմելու համար, բայց չենք ընդունում։ Դա ամենավատ բանն է, որ կարող է կատարվի։ Բայց յանի շատ ավելի լավ բան կարող է կատ, այսինքն հասկանում եք, չէ՞, այդ ռիսկը արժի։ Հա, էլ պոդքասթ չէ, ոնց որ կարող է 10 անգամ դիմես չանցնես, բայց կարող է եւ անցնես, ոնց որ բոլորն էլ, եթե մերժվում ես, չի նշանակում, որ դու վատ ծրագրավորող ես կամ վատ մասնագետ ես, վատ գիտես այդ։ Ոնց որ հազարդ պատճառ կարա լինի, չէ՞, որ մերժվում ես։ Ու ինձ թվում է պետք է փորձել, որտեղ շատ բան կապողվի, էլի։ Համաձայնեմ 100%։ Ինչ կասես, ընդհանրապես ինչ անես, որ չլճանաս։ Սենց մի հատ հետաքրքիր հարց։ Հա։ Մարդիկ գնում են, ինչ որ ֆիրմաում են աշխատում, նույն բանն են անում, տենց տարես տարի իրենց աշխատավարձը բարձրանում է, բայց իրենք լճանում են ու երբ որ պահը գալիս է, որ այդ ֆիրման օրինակ փակվում է, իրենք պետքա ուրիշ ֆիրմա գնան, տեսնում են, որ հոպ 10 անգամ քիչ են իրան առաջարկում։ Տոնալի մեջ են ապրում։ Հա, հա, հասկացա։ Ծախսերը շատ անում է, իրենք քիչ գիտեն ու տենց։ Մի հատ օրինակ ձեզ բերեմ, ուրեմն ես IBM-ում էի աշխատում, մի հատ տղա կար,
ինքը ինչո կոնկրետ պրոյեկտի վրա էր աշխատում։ Բայց այնց հետաքրքիր է, ինքը բոլորին գիտեր թիմում, բոլորին անձամբ, անուններով, ընտանիքներով, անով, սաղին գիտեր, հերիք չի։ Ինքը գիտեր բոլորը ինչով են զբաղվում, ինչ լեզվով են գրում եւ այլն։ Համել գիտից քաշում էր իրանց կոդերը ուսումնասիրում էր, ուրիշների մեջ, լրիվ ուրիշ, ասենք կողքի պրոյեկտ է, կապ չունի, չէ՞։ Մեկ է խաղում էր իրանց պրոյեկտի հետ, ասենքն աշխատացնում էր, բագեր գտնում, մտնում էր դիբագեր անում, գտնում էր սխալը։ Ու իրանց ասում էր, բան իմիջիայից էս տողում, մի հատ գնա բան։ Կոդ ռիվյուների էր մասնակցում։ Բայց իրա գործը չէր։ Իրա գործը չէր։ Այսինքն նայեք, sense բանը ստացվում, որ մենք որպես ծրագրավորող պետք է մի քիչ մենք պետք է սիրենք մեր գործը։ Երբ որ մենք հետաքրքրվում ենք, թե ինչ է կատարվում, ինչ է ստեղծվում, ո՞նց է նա ստեղծվում, հա, ում համար է դա ստեղծվում։ Դա առաջին քայլն է, երկրորդ քայլը արդեն գնաս ու սկսես սովորել այդ ամենի մասին։ Ու այդ ժամանակ դու արդեն լինում ես շատ ավելի հարուստ եւ գիտելիքներով, եւ արդեն դու դառնում ես այն մարդը ընկերության, որ եթե ինչ որ խնդիր կա, ասում են լավ, սաղ գիտի, իրան հարցրու, ինքը սաղին գիտի, գիտի, եթե նույնիսկ ինքը չի իմանա պատասխանը, ինքը կիմանա ով է աշխատում այդ խնդիրի վրա, որ այսինքն ռաուտինգ կանի էլի ոնց որ։ Այսինքն միշտ պետք է լինել այդ տիպի մարդ, որ դու չափրես ուղակի սահմանափակված քո գզի մեջ, այդանից մի քիչ դուրս գաս ու մի շփվես, ես շփվես եւ մարդկանց հետ, եւ պրոյեկտների հետ։ Եվ ոչ ոք չի գա ու ասի, չէ, դու իրանք չունես այս կոդը նայելու, բան, դա հիմնականում չի լինում։ Այդ շուտ կա այդ հնարավորությունը, ուղղակի պետք է օգտվել այդ հնարավորությունից։ Իրականում հարցերը վերջացան, եթե ինչ-որ խորհուրդ ունես կամ խորհուրդներ ունես, ազատ կարող ես ասել։ Okay, ուրեմն որպեսի դառնալ լավ ծրագրավորող, պետք է շատ կոդ գրել։ Շատ։ Եվ լավ կլինի տարբեր կոդեր, հա, որպեսի առանջվել տարբեր տեխնոլոգիաների հետ, տարբեր խնդիրների հետ։ Ու գիտեք ինչ է հետաքրքիր, որ ասենք իմ փորձից ես որ նայում եմ, որ ինչքան կոդ եմ ես գրել, հա, ու ինչեր եմ ստեղծել։ Մեծամասնությունը գցել եմ աղբը։ Ռեալ, ասենք առաջին ստարտափը 1.5 տարի ես աշխատել եմ, ու ինքը տակա տվել ու այդ ցախ կոդը գցել են աղբը։ Հետո IBM-ում ես ոնց որ գիտնականների հետ էի աշխատում, այնտեղ մենակ prototype-ներ էինք սարքում, այսինքն ինչ որ բան էինք ցույց տալիս, թե ինչպես կարելի է դա անել, բոլորը ասում էին, «Ահա, օքեյ, ինչ որ հոդվածներ էին գրվում, պատմներ էին գրվում, բան», ու այդ կոդը գնում էր աղբը։ Հետո գնացի Cambridge Semantics, որտեղ որ ասենք 14 տարի գործ եմ արել մոտավորապես, որի մեծամասնությունը այնքան ենք նորից այդ կոդը ասենք գցել, նորը գրել, գցել, նորը գրել, որ կարելի ասել դրա մի 90, այսինքն կարելի ասել, որ իմ կյանքում ինչքանով ես աշխատել եմ, հա, ես գրեթե 20 տարի է կոդ եմ գրում։ Ոնց ասեմ, 96% է երևի կոդի գնացել է աղբը։ Այսինքն կարելի է դա ընդունել որպես fail, հա, որ ես այդքան ժամանակ, այդքան ջանք տրամադրել եմ ստեղծելու ինչ որ մի բան, որը հետո ուղղակի անհետացել է, գնացել է աղբ ու բաց։ Բայց կարելի է sense նայել, որ այն 4%-ը, 96%-ը, չէ, այն 4%-ը, որը real օգտագործվում է, որը գնացել է production, որը հիմա մարդիկ օգտագործում են եւ այլն, այդ 4%-ը այն մակարդակի է, այն 96%-ի շնորհիվ։ Այսինքն այդ 96%-ը, որ fail արել ինձ սո այնքան է սովորացրել, այնքան գիտելիքներ է տվել, այնքան է տալ այն ցիկլով, որ ես առանջվել եմ խնդիրների հետ, որ ես չգիտեի, սովորել եմ, կիրառել եմ, ֆիքսել եմ, ջարդել եմ, գլուխս պատով եմ տվել եւ այն այդ սաղ այդ ցիկլերը, անքուն գիշերները եւ այլն։ Ինձ հասցել են ինչ որ level-ի։ Ու ինչ է հետաքրքիր, որ ինչքան է ես ինչ որ level-ի հասնեմ, ես միշտ տեսնում եմ ես ինչքան դեռ ունեմ գնալու, ինչքան քիչ ինֆորմացիա ես ունեմ, հա, ինչքան քիչ ես գիտեմ։ Նենց որ առաջարկում եմ հետևյալը, որ եթե դուք ուզում եք դառնալ ուժեղ մասնագետ, պետք է ձեր մասնագիտությամբ շատ աշխատեք։ Այդքան բան, ժամանակի փոխարինող բան չկա ստեղ։ Այսինքն, ինչ պետք է ուղղակի ժամանակ ներդրում մեծ քանակով, որպեսզի հասնել ինչ-որ մի նպատակի։ Ու միշտ ֆեյլերին ոնց որ լավ նայեք, որովհետև միշտ այդ ֆեյլերից ինչ-որ բան կարա քաղեք, դաժե կյանքում, երբ որ ինչ-որ բան հետդ վատա լինում կամ ֆեյլա լինում, դու դրանից պետքա փորձես միշտ լավատես լինես, լավը քաղես, էլի։ 100%։ Դե ինչ, այսօր այսքանը, շատ շնորհակալություն Ռուբենին, որ համաձայնվեց ու եկավ մեզ հետ, խոսեց, սկսվեց իր փորձով, խորհուրդներ տվեց, եւ շնորհակալություն գրտնակին environment-ը դրամադրելու համար։ Կհանդիպենք, բակա։
Thank you.